Ինչու նապաստակը փախավ քեզնից, հարցրեց Մացուդաոին, որովհետև նա վախեցավ ինձնից, պատասխանեց աշակերտը։ Ոչ, ասաց ուսուցիչը, որովհետև քո մեջ նստած է մարդասպանի բնազդը։ Խոսելու ենք Կակուձո Օկակուրայի Գինի Գչայագրքի Տաոսիզմ ի ձեն բուդդիզմ գլխի մասին։ Օկակուրան այս գլխում արդեն չի խոսում միայն թեյի մասին, այլ ցույց է տալիս այն հիմքերը, որոնց վրա կառուցված է թեիզմի ամբողջ փիլիսոփայությունը։ Առանց դաոսիզմի ու ձենի հասկացողության անհնար է իմանալ, թե ինչու է թեյարանում տիրում դատարկությունը, ինչու են գերադասում անհամաչափությունը ու ինչու է մեծը դրսևորվում փոքրի մեջ։ Ինձ էլ շատ դժվար կլիներ հասկանալ այս ամբողջ փիլիսոփայությունը, եթե ես նախկինում կարդացած չլինեի օրինակ Լաո Ցզի կամ չինական կամ ճապոնական այլ հեղինակների։ Տեղյակ չլինեի այս մշակույթից, ծանոթ չլինեի իրենց ավանդույթներին։ Այստեղ գլուխը սկսվում է մի մտքով, որ թարգմանությունը միշտ դավաճանություն է։ Օկակուրան մեջբերում է մին դարաշրջանի հեղինակներին, ովքեր ասում էին, որ թարգմանությունը կարա ցույց տա միայն երեսը, բոլոր թելերն ու հանգույցները, բայց չի կարող ցույց տալ գույները ու ընդհանուր նախշը։ Ու այստեղ մենք հասկանում ենք, թե որքան դժվար է փոխանցել արևելյան իմաստությունը եվրոպական այլ լեզուներով։ Օկակուրան ինքն էլ գրում է անգլերեն, բայց անընդհատ զգուշացնում է, որ իրական ըմբռնումը պահանջում է ավելին, քան բառեր։ Յուրաքանչյուր քայլի հետ իմաստը կարող է շերտ առ շերտ կորչել։ Օկակուրան զարմանալիորեն թեթև է ցույց տալիս դաոյի սահմանումը։ Օկակուրան այստեղ հստակ ցույց է տալիս երկու Չինաստանների միջև եղած տարբերությունը։ Հյուսիսոկոնֆուցիական ավանդույթների աշխարհը, օրենքների ավանդույթների աշխարհ, իսկ հարավը դաոսական ու ձենյան ինդիվիդուալիստական աշխարհ, այսինքն բնության ու ազատության աշխարհ։ Սա կարևոր է հասկանալու համար, թե ինչու է թեիզմը ծնվել հարավում ու ինչու է այն այդքան հակադրվում դասական բյուրոկրատական համակարգին։ Թեհրանը դառնում է այն վայրը, որտեղ անհատը կարող է լինել ազատ, որտեղ կարգավիճակն ու հարստությունը չեն գործում։ Ձենի ամենակարևոր ներդրումը թեիզմի համար այն է, որ մեծը դրսևորվում է կյանքի փոքր բաներում։ Ատոմն ունի նույն հնարավորությունը, ինչ տիեզերքը։ Թեհրանը դառնում է այն փոքրիկ, բայց սրբազան տարածքը, որտեղ ամեն ինչ, ամեն մի շարժում, ամեն մի առարկա, ամեն մի կումի թեյը պարունակում է ամբողջ տիեզերքը։ Օկակուրան ասում է, դաոսիզմը հիմք դրեց գեղագիտական իդեալների համար։ Ձեն բուդդիզմը դրանք տեղափոխեց գործնական հարթություն։ Առանց դաոսիզմի չէին լինի դատարկության, անհամաչափության, անկատարության, պաշտամունքի գաղափարները։ Առանց ձենի այդ գաղափարները կմնային որպես վերացական տեսություններ։ Օկակուրան ասում է, որ դաոսիզմը հիմք դրեց գեղագիտական իդեալների համար։ Ձեն բուդդիզմը դրանք տեղափոխեց գործնական հարթություն։ Ահա թե ինչու թեյը դարձավ ապրելու արվեստ։ Այս գլուխը կարդալուց հետո ես ավելի խորն եմ հասկանում, թե ինչու է Օկակուրան պնդում, որ արևմուտքը չի կարող հասկանալ արևելքին առանց այս փիլիսոփայության հիմքերի իմացության։